Իսկ դուք գիտեիք, որ հաճախ մենք սիրահարվում ենք ոչ թե մարդուն, այլ մեր պատկերացումներին մարդու մասին։ Ու երբ որ մոտիկանում ենք եւ տեսնում ենք, որ իրական մարդը մեր պատկերացումներին չի համապատասխանում, պատկերացումները փլվում են։ Ու այստեղ մենք որոշում ենք մարդու հետ մնալ, ճանաչել իրական մարդուն, ընդունել իրեն այնպիսին, ինչպիսին կա, թե փնտրել մեկ ուրիշին, ում էլի կսիրենք մեր պատկերացումներին համապատասխան։ Իրականությունը հաճախ այն, ինչ մեզ թվում է, բայց իրական կյանքը ավելի հետաքրքիր է, քան մեր պատկերացումների կյանքը։ Հենց մենակ այն բանով, որ իրականությունը իրական է, իսկ պատկերացումները դա երևակայության աշխարհն է։ Երևակայությունը սիրուն է պոեզիայի մեջ, երևակայությունը սիրուն է ֆիլմերի մեջ, բայց իրական կյանքում երբեմն կարիք կա իրականությունը տեսնելու եւ իրականության հետ հաշվի նստելու։ Օրինակ, շատ հաճախ պսիխոտիկ աշխարհը, երբ որ մարդուն իրականությունն այնքան ցավոտ է, որ փախնում է իր ստեղծած աշխարհը, ֆանտազիաների աշխարհը, իր ցնորքների աշխարհը, դա եւս առանձին խնդիր է դառնում։ Որքան գիտակից ու որքան իրականության մեջ, այնքան ավելի հոգեպես առողջ։ Ինչ կարծիք ունեք այս մասին, կարող եք գրել մեկնաբանության մեջ։